Արդյոք սիրելի Երևանցիներ, հունիսի 1-ին ունենք ազանգ Նարդոս 30 մետրով տարչով հարսեից, որ մեր մշակ կարը չորանում էր, այս պահին չորացման եզրին է ծառը, և մենք ավելան ներկայացնում ենք ձեզ կանաչ վիճակում ծառը, բնակիչները ներկայացել էին, որ ծառը ողնած է, և խնդրել էին, որպեսզի սրսկման աշխատանքներ կատարեին. Դիմումս ուրեմն քաղաքապետեն 01-07-2024 թվականի տեղեկացնում եմ, որ մեզ ազանգել են քաղաքի Երևան Նարդոս 36/14 հասցեն գտնվող ամբողջական որտոց ծառի մասով, և խնդրել են, որպեսզի կատարվեին աշխատանքներ։ Մեզ պատասխանները եկել ուրեմն 12-ը հուլիսի 2024 թվականին, ի պատասխան ձեզ 01-07-2024 թվականի համար 176-2024 թվականի գրության համաձայն հայտնում ենք կանաչապ պատման և շրջական միջավայրի պահպանության կողակի կողմից ներկայացված տեղեկությունների պայմանավորված է Երևանի համայնքի ծառերի բուժումների աշխատանքների կերծանավերության կենտրոնի վարչական շրջանի Նարդոս փողոցի 36/14 հասցեում առկա ծառի ունակի մետակատներով մշակման աշխատանքները իրականացնել մինչև սույն թվականի հուլիսի 31-ը համաձայն նախապես կազմակերպված գրաֆիկով, բայց մինչ օրս ունակի մետակատներով ծառը մշակված չէ, և տեսնում եք ինչ վիճակում են։ Ես այսօր նորից գրություն եմ ուղարկել 04/09/2024 թվականին, նշելով 12/07/2024 թվականին ելիցս թիվ 21/11/75/44 իսկ 24 գրությամբ նշել ենք, որ կենտրոն վարչական շրջանի Նարդոս փողոցի համար 36/14 հասցեում առկա ծառի ունակի մետակատներով մշակման աշխատանքները իրականացվեն մինչև սույն թվականի հուլիսի 31-ը։ Վերոգյալ կապակցությամբ հայտնում եմ, որ նշյալ հասցեում գտնող ծառերի արդեն չորացման եզրին է, քանի որ քանաչապատման շրջական միջավայրի պահպանության հոակը կողմից ունակի մետակատներով մշակման աշխատանքները չեն կատարվել, որն անհետևողականության հետևանք են։ Եվ նշեմ, այսօր Բաղրամյան փողոցում հաստատ բույն ծառ է կտրում, բայց այս տարին հետևողական չեք եղել, և այս պահին չորացման եզրին է, և մոտ օրերս, մոտ ամիսների ընթացքում այս ծառը նորից կչորանա և կտրվի։ Ընդամենը պետք է բուժում կատարել որդերի դեմ, քաղաքացու դիմումի արձագանքել, և ունենայի կարծում, բայց այս պահին ձեր անգործության պատճառով ունենք նման հարցում։